Մոսկվայում տեղի ունեցավ հավաքական անվտանգության պայմանագրի անդամ երկրների գլխավոր շտաբների ղեկավարների նիստը, որին մասնակցում էր նաև ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան։ Հայաստանի պատվիրակությունը ղեկավարում էր Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Յուրի Խաչատուրովը։ Այս նիստի ընթացքում հիմնականում քննարկվեց ՀԱՊԿ-ի ռազմական բաղադրիչի զարգացման հիմնական ուղղությունները և հավաքական անվտանգության համակարգի հետագա կատալոգացման հարցերը։ Շտաբի պետերն ամփոփեցին նաև ՀԱՊԿ-ի արագ արձագանքման և խարարար ուժերի ռազմական ստորաբաժանումների տեսչության արդյունքները, իսկ դա հրատապ է հատկապես այդ ուժերի առաջիկա զորավարժություններից առաջ և ներկայումս աշխարհում տեղ ունեցող գործընթացների պայմաններում։ Рассмотрели целый блок опросов, связанный с усилением наших коллективных сил, как боевых, так и миротворческих, которые тоже по сегодняшней обстановке в мире очень сложно напряженно требует значительного увеличения компонентов чисто боевых. Հոկտեմբեր ամսին ՀԱՊԿ խաղարար ուժերը կանցկացնեն իրենց առաջին զորավարժությունը, այն տեղի կունենա Ղազախստանում։ И то, что на территории Казахстана в этом году впервые проводится миротворческое учение ОДКБ, Казахстан уже готов практически принять эти силы и средства. И мы будем отрабатывать эти учения на трех полигонах. ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան հայտնեց, որ այս տարվա դեկտեմբերին նախատեսված ՀԱՊԿ գագաթաժողովի օրակարգի հիմնական հարցերը վերաբերվելու են ռազմական թեմաներին և անցկացված նիստը հաստատել է նախագահների ներկայացվելիք ռազմական համագործակցության առաջարկությունների փաթեթը։ И сегодняшнее совещание дало очень большую пищу, во-первых, для размышлений, а самое главное, вышло на многие решения, которые будут оформлены соответствующим образом и представлены президенту на утверждение. Я думаю, что если сегодняшние предложения будут утверждены, то организация сделает очень большой шаг вперед с точки зрения укрепления силовой составляющей всей международной структуры. Сусанна Хованесян, Артур Ахинян, Москва, Еркир, Найсори Хамар.